Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակման արարողությունը Մոնտեբելոյի հուշարձանի մոտ ապրիլի 23-ի առավոտյան համախմբել էր Միացյալ Նահանգների կոնգրեսի, Կալիֆոռնիայի խորհրդարանի, Լոս Անջելեսի քաղաքապետարանի, տեղական և համայնքային կազմակերպությունների բազմաթիվ ներկայացուցիչների։ Մեկ տարի շարունակ ցեղասպանության հիշատակման միջոցառումներ կազմակերպելու նպատակով գործում է Հայոց ցեղասպանության ոգեկոչման Միացյալ Հայկական մարմին։ Մենք ուրեմն հայտադի անցախումբին գոմե փորձած ենք քրիստոնյա համայնքին մոդենալ եւ իրենց մեջ խնդրել, որ մեր նահատակներուն համարզատվա խորաններ են աղոթեն։ Հուսանք, որ մեծ հաջողություններ ցերպիցի կենք ածևով, որպեսի ճնշում փանեցնենք թուրքական կառավարության վրա, որ մեր եկեղեցիները և կրոնական արարքները վերաթարցնեն։ Արարողության հանդիսավար Հարութ Սասունյանը իր խոսքը հիշատակեց վերջերս իր հայտնաբերած Միացյալ Նահանգների արդարադատության նախարարության կողմից ընդունված մի փաստաթուղթ, ըստ որի ամերիկյան կառավարությունը պատմության մեջ ընդունում է երկու ցեղասպանություն՝ հայոց ցեղասպանությունը և հոլոկոստը։ Սասունյանը, կարևորելով փաստաթղթի արժեքը, կոչ արեց ցեղասպանության միջազգային ճանաչման հետագա քայլերը հիմնել 1951 թվականից գոյություն ունեցող այս փաստաթղթի հիման վրա։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցողները նշեցին, որ 96 տարի անց արդարության պահանջը նաև մարդասիրական և բարոյական բնույթ է կրում, և բոլորի նպատակն է հնարավորինս ներդրում ունենալ ցեղասպանության արդար հատուցման գործում։ 40 հեծանվորդի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի մեկնարկել էին հեծանվային արշավ Գլենդելիս Մոնտեբելո։ Միջոցառման ավարտին ներկաները ծաղկեփսակներ զետեղեցի Մոնտեբելոյի ցեղասպանության զոհերի հուշարձանի մոտ։ Անի Թաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն, հատուկ երկիրն այսօրի համար։